California Behavioral Treatment Center-ը։ Տարիների փորձառու մասնագետները կպատասխանեն աուտիզմին վերաբերող ձեր բոլոր հարցերին։ Նաև խորհուրդներ կտան, թե ինչպես ստանալ ձեր երեխայի համար ճիշտ բուժում, մեդիկալի եւ այլ ապահովագրությունների միջոցով։ Հարցերով զանգահարեք California Behavioral Treatment Center 877 541 3331։ Բարի երեկո սիրելի հեռուստադիտողներ, եթերում է California Behavioral Treatment Center-ի հաղորդումը։ California Behavioral Treatment Center, ուրեմն ասեմ նախապես, որ օգնում է այն երեխաներին եւ պատանիներին, ովքեր ունեն վարքի խնդիրներ, ունեն ADHD, ADD եւ autism կամ այլ վարքի խնդիրներ, որոնք որ կարելի է բուժել, ասենք, թերապիայի ձևով, վարքը փոխելով։ Ինձ հետ է California Behavioral Treatment Center-ի BCBA-ը, այսինքն մեր behavioral analyst-ը Lisa Liguori. Welcome, Lisa. Thank you. Welcome back, I should say, because you were here before. So I was just introducing California Behavioral Treatment Center and what we do and how we provide therapy to children who have ADHD, ADD, autism spectrum disorder, and other intellectual deficits. Սիրելի հեռուստատողներ, ուրեմն կսկսենք խոսել նրանից, թե ովքեր են այս treatment-ը ստանում, այս թերապիաները ստանում, այսինքն ինչ պիտի լինի, ինչպիսին պիտի պրոբլեմները լինեն, որպեսզի կարողանան ABA թերապիա ստանան երեխաները։ Լիսան անգլերեն իհարկե կասի, ես կփորձեմ թեթևակիորեն թարգմանել, գիտեմ բոլոր դեռ անգլերեն հասկանում եք, բայց նրանք որ չեն հասկանում, կփորձեմ թարգմանել։ So Lisa, let's start from who needs the treatment, behavioral treatment. Who can receive the treatment? Children to adults can receive treatment. It just depends on their evaluation and what their diagnosis is, and we take it from there, and we do assessments to see how low or how high functioning they are, and then we build our treatment programs. So first is evaluation, psychological evaluation, Yes. and usually the doctors refer them to a psychological evaluation, Yes. and then they come to us. Okay, ուրեմն սիրելի հեռուստադիտողներ, եթե ձեր երեխան խնդիր ունի, ձեր երեխայի բժիշկը ուղարկում է psychologist-ի մոտ, որը evaluate է անում, diagnose է անում երեխային, եւ դրանից հետո գալիս է California Behavioral Treatment Center, եւ ըստ այդ diagnose-ի Լիսան կամ մյուս BCBA-ները գնում են եւ երեխայի վարքն են diagnose-անում, ոչ թե երեխայի, ասենք, վիճակը հոգեկան կամ որևիցե։ So վարքի assessment-ը Լիսան է անում, բայց evaluation-ը անպայման պետք է ունենաք psychologist-ից, որ ձեր բժիշկը կուղարկի կամ եթե չունեք կարող եք գնալ regional center. I was just saying that sometimes they don't, the doctors won't refer them to a psychologist, so they could get it done, the evaluation, they could get it done at a regional center, Yes, correct? yes, that's oftentimes where they will go to the regional center. So what are the ages, how soon can a child start receiving treatment? As early as 3 months. Wow. Ուրեմն սիրելի հեռուստադիտողներ, երբ որ երեխան 3 ամսական է, արդեն 3 ամսականից եթե տեսնում եք ինչ-որ պակաս բաներ կան, որ 3 ամսական երեխաները պիտի անեին, բայց չեն անում, ընդհանրապես բժիշկն է դա նկատում, այդ ժամանակվանից արդեն կարող են երեխաները ստանալ այս treatment-ը, բայց դրա համար անպայման պիտի գնան regional center, մինչև 3 տարեկան երեխաները regional center-ում կարող են նույնիսկ ստանալ այդ treatment-ը։ 3 տարեկանից հետո միայն կարող են ստանալ assessment, evaluation regional center-ի կողմից, հետո արդեն գալ California Behavioral Treatment Center կամ որևիցե միտեղ։ Դա չի նշանակում, որ եթե ձեր երեխան 2 տարեկան է, չի կարող գալ մեզ մոտ։ Կարող է, բայց պիտի անպայման իր evaluation-ը, psychological evaluation-ը, ուրեմն վերցնի regional center-ից կամ ուրիշ psychologist-ից։ Ընդհանրապես ասում ենք regional center գնան, որովհետև այդ evaluation-ները մաչելի արժեքներ չունեն եւ medical-ը չի փակում այդ, դրա համար ուղարկում ենք regional center, այնտեղ անում են ձերի։ So Lisa, let's talk about the problems that usually a parent could observe. What are some of the symptoms that you think that it would be easy for a parent to observe and say, okay, so my child needs some help? Usually the symptoms would be delayed speech, poor eye contact, poor social skills, not interacting with peers or adults, having trouble playing with toys appropriately, a lot of repetitive play, isolation. I wish we had videos. Next time, I promise we'll put some videos. Սիրելի հեռուստատողներ, այսօր չունենք վիդեոները պատրաստ չի, բայց մյուս անգամ անպայման կբերենք, ուրեմն այն բաները, որ կարող եք նկատել, ինչպես նկատել, որ երեխան այդ խաղալիքները, որ ունի, ինչպես է խաղում այդ խաղալիքներով, կամ ասենք աչքերի մեջ նայում է թե ոչ, կամ sometimes parents may call the child and the child just wouldn't care. They don't respond. Yeah, they don't respond. So երբ որ երեխային կանչում եք եւ չի լսում, չի
Գիտեք, լսել չեմ ասում որ վազելով գա, բայց չի անդրադառնում որ իրան կանչում են, ասենք իր անունին, երբ որ տալիս եք չի պտտվում, չի շրջվում, մյուս երեխաների հետ չի խաղում։ Շատ մանր բաներ կան, որ ես համոզված եմ որ եթե ծնող եք կնկատեք։ Ինչպես ասաց Լիսան, ամենակարևոր բաներից մեկը դա երբ որ երեխան չի խոսում։ Now, when we talk about delayed speech, I want to make sure that that people understand that ABA is not speech therapy. No. Because we get calls that people will say, oh, my child needs speech therapy, and ABA is not speech therapy. No, we work on the behavior sometimes that delays the speech, and we try to get them to use more words. However, we are not speech therapy. Right. Yes. Սիրելի հեռուստադիտողներ, California Behavioral Treatment Center speech therapy չի անում, բայց այստեղ մենք օգնում ենք երեխաներին անցնել այն բարիերները, որոնք որ չեն թողնում երեխան խոսա, այսինքն այդ խնդիրները վարքի եւ intellectual, որպեսզի կարողանա երեխան խոսա։ Այդ therapy-ն ABA therapy-ում նաեւ երեխաների հետ խոսում են, ասենք therapy ձև այնպես է որ երեխան երբ որ մի բան է ուզում ու չի խոսում, բայց ցույց է տալիս, մենք օգնում ենք որպեսզի երեխան կարողանա վերջո ասի այն ինչ որ ուզում է, բայց speech therapy չենք ուզում էի սա բացատրել, որովհետև շատ զանգեր ենք ստանում, որ speech therapy են ուզում։ You know, interestingly, Lisa, most of the time people will call that parents will be concerned that their child needs speech therapy because the district would send them. But most of the children that have that need speech therapy, they also have some other symptoms like ADHD, ADD, or sometimes they're on the spectrum. Right. Is it possible? Yes, and that's usually a lot of times will go hand in hand. However, if they get a good evaluation, that will help them to understand more of what's going on. Okay. And is it possible for the child to receive ABA therapy and receive speech therapy? Yes, and speech therapy, OT, they all go hand in hand and together. Collaborate together. Ուրեմն սիրելի հեռուստադիտողներ, երբ որ ձեր երեխան կամ պատանիչ, կամ հիմա երեխայից ենք խոսում, որտեղ խոսալու մասին ենք խոսում, սկսեցինք speech-ից խոսել, եթե տեսնում եք, որ չի խոսում եւ արդեն դպրոցում ասել են, ասենք, որ նոր պիտի սկսի դպրոց, ասում են, որ երեխան չի խոսում, պետք ունի speech therapy, ես խորհուրդ եմ տալի անպայման անդրադառնաք այդ հարցին, որովհետեւ միայն speech therapy-ն հնարավոր է որ չօգնի։ Հնարավոր է որ օգնի, շատ լավ կլինի, բայց երբ որ ինչպես ասած Լիսան ամեն ինչ իրար հետ են անում ABA therapy, speech therapy, OT, occupational therapy, այդ ամեն ինչը երեխային ավելի առաջ է, ավելի արագ է թողնում, որ երեխան առաջ շարժվի եւ դպրոցում հեշտացնում է խնդիրները, որ հետագայում կարող են ունենալ. You know, I also get calls from parents that they are concerned that if they go to regional center, they get evaluations done, then the child has this thing forever that wherever the child goes to school, then they're going to know that the child had some needs, some special needs. And that may be the case, but what would you recommend to a parent like that? Well, you want to work on the behaviors as soon as possible, because once they get into the classroom, it's harder to work on. And so you want to have them prepared to go into the classroom. And if they go into the classroom and they're having these behaviors, the school's going to evaluate them anyway. So it's early intervention is the best intervention. Early intervention, that's what I... Ուրեմն ամենակարևոր բանը որ պետք է դուք մտածեք, որ երեխային ինչքան հնարավոր է շուտ օգնություն տաք։ Ոչ թե մտածեք, որ երեխաս խնդիր ունի, սպասեմ դպրոց որ գնում է speech therapy կունենա, որովհետև դպրոցում եթե երեխան վարքի խնդրեմ ունեցավ, անպայման իրենք պիտի evaluate անեն երեխային։ Այսինքն, եթե դուք մինչև ասենք երեխան 2 տարեկան է, դուք նկատում եք այդ բաները, բայց ոչ մի բան չեք անում դրա համար։ Եթե երեխան լինի 5 տարեկան ու գնա դպրոց, այնտեղ դա նկատեն, անպայման իրանք թեստ կանեն երեխային evaluate կանեն եւ այդ ժամանակ արդեն ինչքան շուտ անեք, այդքան լավ, որտեվ արդեն դպրոցում կլինի, արդեն պիտի գնա special դասարան, շատ ուրիշ բաներ կան։ Ասեմ, որ այդ պաստառի վրա գրված համարը ճիշտ է, մենք հիմա ուղիղ եթերում ենք, բայց հեռախոս չունեմ, որ պատասխանեմ այստեղ ձեզ։ Կարող եք զանգահարել հաղորդումից հետո անպայման կամ ես կամ Լիսան կզանգահարենք ձեզ, փորձենք պատասխանել ձեր հարցերին։ Դա California Behavioral Treatment Center-ի հեռախոսի համարն է։ Okay, so Lisa, let's say we have a doctor who referred a child to a psychologist. They come to us with an evaluation. I call, I make the appointment, let's say, and then you go visit the child to assess. What do you do?
I usually start with the parent interview, find out what the problem behaviors are, what the parents are seeing in the day-to-day life, what is really happening in the home. And once I get a picture of that, then I will do an assessment using either the Vineland or the VV map. And this is able to give us a sense of the functioning of the child, from low, moderate, high, and we're able to then build an intervention program on that, based on that. Perfect. Ուրեմն սիրելի հեռուստատողներ, behavioral therapy assessment-ը լինում է հիմնված է երեխայի ֆունկցիան, այսինքն ֆունկցիաները ինչպես է կատարում, մանր ֆունկցիաները, օրինակ, ինչպես է ինքը խաղալիքների հետ վերաբերվում, մարդկանց հետ վերաբերվում։ Տեսեք, autism-ը ինքը արդեն isolation է, արդեն երեխան ինքը իր աշխարհում է։ So շատ գիտեք սպեկտրումը մեծ է, դժվար է ասենք չենք ընդհանրացնում երբեք, բայց եւ որպես ծնող, որպես caregiver դուք կզգաք, որ երեխան խնդիր ունի թե չէ։ So Լիսայի պարագայում Լիսան գալիս է ծնողների հետ հարցազրույց է ունենում, հետո սկսում է երեխայի վարքերը, այսպես ասեմ, ֆունկցիաները, որ երեխան իր կյանքի ընթացքում, օրվա ընթացքում այդ իր բնական environment-ում անում է, Լիսան սկսում է assessment-ը անել եւ այդ assessment-ի հիման վրա կառուցվում է երեխայի behavioral therapy plանը. Okay, so once you assess, you create a behavioral therapy plan. Right? What do you include in that? Every child is totally different. We usually target the behaviors. So let's say if the child's having tantrums and they are very non-compliant, we target those and we build a program based on decreasing those behaviors. If a child, let's say, doesn't know their colors or their shapes or their numbers, those are skill deficits, and we build programs based on that to help them increase those skills. Okay, ուրեմն ծրագիրը երբ որ կազմվում է, սիրելի հեռուստադիտողներ, նայում ենք թե ինչն է երեխայի մոտ պակասում։ Օրինակ, եթե երեխան չգիտի գույները, չի կարողանում ճանաչել գույները, եւ դուք փորձել եք եւ չի ստացվել, որ երեխան ճանաչի գույները, չգիտի, ասենք, shape-երը, քառակուսին, եռանկյունը, ուղղանկյունը, տենց բաները, փորձում ենք այդ, չեմ ուզում ասել գիտելիք, այդ ֆունկցիան ավելացնել երեխայի մոտ եւ որոշ բաներ, որ երեխան ունի, որ օրինակ չեք սիրում, օրինակ երեխան թանտրում ունի, իրան գցում է գետնին, երբ որ մի բան է ուզում, չեք տալիս, չի կարողանում արտահայտվել, ինչ է ուզում, չեք հասկանում եւ երեխան անդադ լացում է, գոռգոռում է, ինքը իրան խփում է պատերին. Sometimes we have children that will just be on the floor all the time. They can't sit down. So դրանք փորձում ենք քչացնել այդ therapy-ն, ինքը ABA therapy-ն ավելացնում է այն ֆունկցիաները, որոնք որ կարևոր են կյանքի համար եւ որոնք որ լավ չեն social environment-ում, դրանք քչացնում են, այդպես ասեմ, որպեսզի երեխան երբ որ հասնում է դպրոց, արդեն կարողանա իրան դասարանի մեջ պահել, իսկ եթե արդեն դպրոցում է եւ հիմա պիտի ABA ստանա, ասենք մի քիչ ավելի սովորացնում է մի քանի տարի հետո, մի որոշ ժամանակ հետո ինչպես պիտի իրեն պահի այդ society-ում. Sometimes children, I know that when we start treatment, it doesn't get better right away. And I know that families have expectations. They think that they will ask, and that they will ask how long it's going to take. For 3 months and he's going to be okay. They think that it's a quick fix, and usually it's not. Right. And every child's different, and it depends on their level of functioning, how quickly they learn. You may see some quick success in the beginning, then it might take longer, or it just might take longer. It just depends on the child. It depends on the parent's involvement. The more involved the parent are, the more results you're going to see. The better when you success. say parent involvement, would you be able to give me an example? How would a parent be involved? The parent would be involved by collaborating, with the supervisor, by sitting in on a portion of the session to see what we're doing, and then using the techniques and the interventions that we are using and bringing it over into the home life when we're not there. Right, when you're not there. That is so important. Ես չգիտեմ ինչքան ասեմ, այնքան կարևոր ասրելի հրստատողներ, երբ որ therapist-ը գալիս է ձեր տուն, որ ձեր երեխային therapy անի, դուք լինեք ներկա, մասնակցեք որոշ մասը therapy գոնե։ Եվ երբ որ therapist-ը տնից գնում է, այդ օրենքները, որ create են եղել, չանտեսեք։ Երբ որ therapist-ը չկա, դուք եք տանը, դուք պիտի շարունակեք դա, որովհետև այդ աշխատանքը օրը 2 ժամում չի ամեն ինչ փոխելու ձեր երեխայի կյանքում։ Դուք պիտի շարունակական լինեք, պետք է անպայման անեք այն ինչ որ ծրագրի մեջ գրված է, երբ որ դուք տեսնում եք, որ therapist-ը կամ supervisor-ը անում են։ So ծնողների եւ ընտանիքի մյուս անդամները, ովքեր երեխայի հետ շփվում են, շատ կարեւոր է որ շարունակեն այդ therapy ձևը։ Դրա համար մենք սովորացնում ենք ծնողներին
I was just saying that we also have parent education classes that we teach parents how to be with their children. Lisa, I just want to stress a specific situation. Let's say a child, a parent thinks that a child needs speech therapy, but the child is not able to sit down, for instance. What would you do in that case? Yeah, we would work on specifically getting that child to sit down. So if he or she could only sit down, let's say for 5 seconds, we would baseline and see how long they could sit down. Let's say it was 5 seconds, then we'd build to 10 seconds and 15 seconds and 20 seconds and try to get them up to, sitting down 5, 10, 15 minutes. And that's a process. And we use reinforcers, which are items that, a child really prefers. And we integrate those into the program. And before they know it, they're sitting longer and longer. Down, yeah. So it happens. I just want to give hope. Գիտեմ որ ծնողները շատ ժամանակ անհանգստանում ասում են, բայց կլինի կնստի երեխաս չի նստում։ Ես գիտեմ շատ երեխաներ չեն նստում, որ գնում ենք տեսնում ենք երեխաներին, չեն նստում, որ որևիցե մի բան սովորացնես, որտեվ դեռ այդտեղ այդ կետին չեն հասել, որ կարողանան իրենք նստեն եւ լսեն ինչ է ասում իրենց therapist-ը կամ instructor-ը։ Դրա համար առաջի բանը որ անում ենք աշխատում ենք եթե երեխան չի կարողանում նստի հանգիստ սովորեցնում ենք նստի ինչպես ասած Լիսան սկսում ենք 5 վայրկյանից 10 վայրկյան 15 վայրկյան մինչև հասնի 5 րոպե 10 րոպե եւ ինչպես ենք դա անում ենք իրան իր սիրած բաները տալով իրան ոչ թե պատժելով մենք չենք հավատում որ պատժելով ոչ մեկ ինչ որ մի բան կարողա սովորի պատիժը երբեք լավ բան չի եղել եւ լավ ձևով մոտենալը երեխային եւ իր սիրած բաները տալը իրան այն ժամանակ երբ որ ուզում ենք մի բան անի դա ամենալավ ձևն է որպեսզի երեխան սովորի արագ իհարկե ինչպես ասացի ծնողները շատ կարեւոր է որ շարունակեն դա այսինքն եթե therapist-ը տնից գնում է չպետք է փոխեք դուք ասեք okay լավ հիմա կտամ iPad-ը օրինակ եթե reinforcer I'm just saying that when the reinforcer let's say it's an iPad and the therapist leaves the house, the parents should not just, say, okay, so they're not here, we're going to give him the iPad. Right. And so that happens, yes, but that should not happen. That's a mistake that parents make. But it should be something that they're not being satiated on, something that it is really reinforcing for them because they don't get to use it often. Yes. Ուրեմն եթե երեխայի հետ աշխատում ենք եւ reinforcer iPad-ն է, երբ որ մենք այնտեղ չենք խնդրում ենք իրան iPad-ը մի տվեք, որովհետեւ դա իր ամենասիրած բանն է, որով մենք փորձում ենք իրեն օգնենք, որ անցնի այդ դժվար կետերը, օրինակ նստելը կամ ինչ որ մի բան ուզելը կամ իրեն ճիշտ պահելը ինչ որ մի հատ environment-ում, so դրանք կարևոր բաներ են, reinforcement-ները երբեք իզուր չօգտագործեք։ Okay, so you create the program and then you train the therapist or how does that work for a parent that does not know? Yes, the supervisor will create the program and then they go in with the therapist and they train them on how to implement the program. And it's an ongoing basis because programs change and some things work, some things don't. That's we a have good to point change to it a little bit. stress, yes. And so on a weekly basis, the therapist is getting trained. Okay. Ուրեմն երբ որ ծրագիրը կազմվում է, պետք է ծրագիրը երբեք նույնը չի լինում։ Ասենք եթե երեխան ունի 3, սկսում ենք usually we start with 3, right? 3 goals usually. It depends on the child. But yeah, it depends on the child. Okay. So let's say երեխայի հետ սկսում ենք աշխատել, okay, 3 հատ goal ունենք, որ ինքը խելոք նստի, հետո որ ինքը մի բան ուզում է ասի այդ բառը եւ ինչ որ մի հատ երրորդ goal։ Այդ դրանք չեն գրված, որ միշտ նույն բանը լինի։ Երբ որ երեխան արդեն կարողանում է նստել, մենք մի նոր բան ենք մտցնում ծրագրի մեջ, որպեսզի երեխայի հետ աշխատենք եւ progressive լինի իր աճը, երեխայի աճը, երեխայի պահելաձևը, երեխայի intellectual state-ը լինի ավելի progressive ձևով։ Ոչ թե միշտ նույն բանը։ So գիտեմ որ շատ ժամանակ այդ հենց այդ մի հատ նստելը կարողա տևի ամիսներ, կարողա տևի մի շաբաթ, գիտեմ ծնողները անհամբեր են լինում, ասում են, բայց այսքան ժամանակա սովորումա չի կարողանում 5 րոպե նստի երեխաս։ Այո, երեխաներ կա որ տևում է, 3 ամիս տևում է որ սովորեն 5 րոպե նստել, երեխաներ կա որ 2-3 շաբաթում հանգիստ կարողանում են նստել. Lisa, can you talk about the treatment when we start providing treatment? What happens to the child? Because I know sometimes the behaviors get worse. Yes. Initially, you will see an increase in the maladaptive behaviors because we're putting demands on them that weren't
previously there, and we're making them work harder. And so we'll see an increase in behaviors, and then eventually it'll come down, it'll decrease. So would you say that that's the moment when parents just bail out? They're like, oh no, we can't do this, it's so much worse. Yes, it's very stressful for a parent to see their child, you know, engaging in these behaviors. So sometimes, you know, it'll be stressful for them, but if we let them know ahead of time, you know, what to expect, and they're working with us, it'll work. It'll work, yeah. Okay. Ուրեմն երբ որ սկսում է ABA therapy-ն երեխայի հետ, շատ ժամանակ, ես կասեի 99% երեխաները սկսում են ավելի վատ պահել իրենց։ Վարքը ավելի շատ կնկատեք, որ ավելի շատ է լացում, ավելի շատ այն ինչ որ անում էր, ավելի շատ է անում, որովհետև դա մեծ փոփոխություն է երեխայի համար, որ հիմա ասենք ինչ որ մեկը կա, որ օրենքներ ա դրել եւ չես կարող սա անել, պետք է սա անես։ So երեխաները ընդհանրապես դիմադրում են դրան, ինչպես իրենց այդ վատ պահելաձևը կամ լացը ավելի շատացնելով եւ այն այդ պահին է որ ծնողները ընդհանրապես ասում են վայ ինչ չեմ դիմանում այս երկու շաբաթա շատ վատ է սենց կշարունակվի շատ ծնողներ չեն դիմանում եւ այդ iPad-ը որ ասում եմ հանում են տալիս են երեխային բայց հավատացեք եթե կարողանաք դիմանալ այդ 2-3 շաբաթը հետո այդ ամեն ինչը ավելի կիչնի եւ երեխայի վարքը շատ ավելի կլավանա դա երեխայի դիմադրությունն է self defense mechanism I would say that's like a defense mechanism you know when you demand something the child has a defense mechanism so they exhibit more of the negative behaviors usually. Okay, so what happens with the therapy? We change the goals usually when they accomplish something. Is it possible for a child to learn something and then forget? Yes, so we put the programs into what we call maintenance. So once they master a program, we move it into maintenance. We don't run it every session. We might run it every other session or once a week or, you know, eventually once every 2 weeks. But it's just so that they are able to maintain what they've learned. I see. Ուրեմն հնարավոր է որ երեխան ինչ որ մի բան որ սովորել է, հետո մոռանում է, բայց որպեսզի չմոռանա, մենք միշտ maintenance ծրագիր ունենք, այսինքն որ երբ որ իրան նոր բաներ ենք սովորացնում, նաև մեկ ու մեջ, ասենց ասեմ, մեր հայկական ձևով փորձում ենք իր հին սովորած բաները պահպանել, հարցնելով, պարապելով հետը. You know, Lisa, I learned about a case that a child had a seizure, used to have seizures all the time, and every time the child would have seizure, everything would go to ground zero, like therapists had to start from day one. Is it possible? Yeah, I there mean, are cases like that. It does, and it happens like that. And you know, some kids who are at a lower functioning level, they may not maintain as much information, but we still stick to the program and make sure that they are maintaining the important day-to-day things that they need. That's very important. Սիրելի հեռուստատողներ, ասեմ, որ ABA therapy-ն սովորացնում է երեխաներին ամենակարևոր կենցաղային բաները, որոնք իրենք կյանքում պետք ունենան։ Ամեն երեխա տարբեր է, intellectually ամեն երեխա տարբեր ձևով է ընկալում, իր սովորելու ունակությունը տարբեր է, բոլոր երեխաները ունեն արտակարգ լավ personality, ամեն մեկը տարբեր, ասենց համով, բայց երեխաների ընդունակությունները տարբեր են։ So մի սպասեք, որ մի անգամից պետք է այդ մեծ փոփոխությունը տեսնեք կամ մի սպասեք որ եթե երեխան օրինակ չի կարողանում դեռ նստել մի սպասեք որ մի տարում պիտի արդեն ամեն ինչ լսի ձեզ նստի գրի հնարավոր է որ լինի բայց ուզում ասեմ սպասումները շատ տենց թող չլինի որպեսզի դուք հետո չհուսահատվեք բայց միշտ հիշեք որ ամեն երեխա տարբեր է եթե դուք ճանաչել եք մի երեխայի որ կարողացել է անի շատ արագորեն դա սովորի հնարավոր է որ մի ուրիշ երեխա չկարողանա երեխաների ընդունակությունները տարբեր են, բայց ABA therapy-ն իրենց սովորացնում է թե ինչպես ապրեն նորմալ կենցաղային կյանքում, որպեսզի իրենք իրենց լավը զգան եւ հետագայում դառնան independent. I was just saying that the goal of ABA is usually to teach children how to be in a social environment and to be accepted usually because that's like a human goal to be accepted. Yes. Fortunately or unfortunately, I always say that. Yeah, we do teach social skills and how to interact and initiate. And it's very important. It is. Yeah. It is very important. We have only 2 minutes left. Is there anything you want to tell a parent that's watching and they're doubting? Should they ask for help because they see some behaviors that are not typical, I would say? I would say reach out. Try to get, at least get an assessment to see what level your child is functioning at and so that you can decide from there. Definitely. I think it is so important to reach out and ask for, professional help. Սիրելի հեռուստատողներ, եթե դուք գտնում եք, որ ձեր երեխան ինչ որ բաներից
ասենք համեմատելը սխալ է երեխաների, որտեղ ամեն երեխա զարգանում է տարբեր ձևով։ Ես չեմ ուզում ասել, որ համեմատեք հարևանի երեխան, ինչպես ասեք, իմ երեխան պրոբլեմ ունի։ Չէ, հնարավոր է որ պրոբլեմ էլ չունի, ամեն երեխա տարբեր է, ուշ խոսացող երեխաներ կան, բայց դուք որպես ծնող համոզված եմ, որ գիտեք ձեր երեխան ինչ որ մի պրոբլեմ ունի, թե չէ։ Եթե զգում եք, որ ունի, մի խուսափեք, օգնություն խնդրեք պրոֆեսիոնալ, ձեր բժշկին երեխայի հարցրեք, թող ուղարկի ձեզ psychologist-ի մոտ, զանգահարեք մեզ, մենք կուղարկենք ձեզ regional center psychologist-ների մոտ, evaluation կունենա երեխան։ Նույնիսկ հնարավոր է, որ երեխային evaluate չանեն, որտեվ երբ որ հեռախոսով ինտերվյու են անում եւ տեսնում են, որ այդ qualification-ները երեխան չունի, նույնիսկ evaluate չեն անում, so հանգիստ եղեք, բայց եթե զգում եք, որ ինչ որ մի բան կա անպայման դիմեք professional օգնության. Lisa, our show is coming to an end. We have like 20 seconds left. I thank you so much for taking the time and coming again. Hopefully we'll have you again here with videos. Սիրելի հեռուստադիտողներ, մինչև մյուս չորեքշաբթի, ստեսու ես չգիտեմ, քանի վայրկյան ունեմ, չեմ լսում ստեղ, որ ասեք իմանա։ Վերջ, ստեսություն։ California Behavioral Treatment Center-ը տարիների փորձառու մասնագետները կպատասխանեն աուտիզմին վերաբերող ձեր բոլոր հարցերին։ Նաև խորհուրդներ կտան, թե ինչպես ստանալ ձեր երեխայի համար ճիշտ բուժում, մեդիկալի եւ այլ ապահովագրությունների միջոցով։ Հարցերով զանգահարեք California Behavioral Treatment Center 877 541 3331։